Երեկ փորձեցին մի բան էր, սենց հրճվանքով Ռուսաստանի նախագահան զանգեց, ծնունդը շնորհավորեց։ Վերջ ամեն բոլոր հարցերը լուծված են, ուրեմն գյուղարտադրանքը կսկսի Հայաստանից հոսել դեպի Ռուսաստան եւ այլ եւ այլ։ Ուղիղ 3 ժամ հետո ամբողջ մրգերի վրա սահմանափակում մտցվեց այսօրվանից։ Սրանք չեն էլ հասկացել, որ քաղաքավարության զանգը ծննդյան օրվա հետ կապ չունի երկրի աշխարհաքաղաքական քաղաքականության հետ։ Այ ձեր տունը շինվի, 8 տարի իշխանության եք, մինչև այսօր դա չեք հասկացել։ Ձեր տգիտության աստիճանը այդ ուր է հասել։ Շատ ինձ թվում է, թե շատ պարզ բաներ եմ ասում, բայց այդ պարզ բաները նույնիսկ չեն հասկանում։ Կամ ձեզ փորձում են մանիպուլացնել, մոլորացնել, հերթական անգամ խաբել։ Ենթադրում եմ, որ եւ առաջինն է, եւ երկուսը այս երկու հանգամանք տգիտության եւ ասենց չափից շատ խորամանկության, որ իրենց հանդիպում են, այդ բանը, այդ խառնութի անունը բան Նիկոլ Փաշինյան է։ Իրար հանդիպում են, դառնում է Նիկոլ Փաշինյան։